Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Այս արգու ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, պարոն Վարդանյանը մի քանի հարց բարձրացրեց իր ելույթում, նշեմ, որ ես իմ աշխատանքային գործունեության ընթացքում երբևէ չեմ դիմել սահմանադրական դատարան, սահմանադրությունը իմ կողմից կայացված որոշումները մեկնաբանել եմ սահմանադրության լույսի ներքո, ինչ վերաբերվում է ինստիտուցիոնալ հարգանքին, պարոն Վարդանյան, կարծում եմ, որ դատական իշխանության հետ փոխադարձ հարգանքը մեսիջներով չպետք է արտահայտվի, և չհասկացա, դուք ինչի եք կասկածի տակ դնում իմ մասնագիտական գիտելիքը, նաև ասում եք ավելի, չգիտեմ, բարևարք թեկնածու, միգուցե դուք ծանոթ չեք, բայց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը դրական եզրակացություն ա տվել իմ բարևարքության վերաբերյալ առանց որևէ վերապահման։ Ես ցանկանայի անդրադառնալ ձեր կողմից բարձրացրած մի ինստիտուցիոնալ հարցի, որը քննարկման առարկա էր դարձել նաև ֆրակցիայում քննարկումների ժամանակ։ Պարոն Վարդանյան, դուք նշեցիք, որ ընդեղ հարց տվեցիք, ես պատասխանեցի, տեսեք, օրենսդիր իշխանությունը ինքը սահմանափակված է սահմանադրական կարգով, գործադիր իշխանությունը և դատական իշխանությունը, դատավորները, սահմանափակված են օրենքով և իրավունքով, այսինքն դատարանը յուրաքանչյուր գործով որևէ դատական ակտ կայացնելիս ինքը պետք է հիմնվի սահմանադրական նորմի վրա և զարգացնի իրավունքը։ Եթե դուք որևէ օրենք չեք հասցրել ընդունել հասարակական հարաբերությունների արագ փոփոխության պատճառով, ապա այդ իրավունքի իրացումը պետք է իրականացնի դատարանը։ Ինչպես եմ ես տեսնում իմ դերը սահմանադրական դատարանում, այդպիսի հարց էլ բարձրացրեցիք։ Ես գտնում եմ, որ սահմանադրական դատարանում կարող եմ իրականացնել անձանց սահմանադրությամբ կոնվենցիոն երաշխավորված իրավունքները, ամենամեծ և ապահովել սահմանադրական մարմինների վեճերի մեջ ճիշտ լուծումը, ճիշտ լուծում տա, դուք ասացիք ինչու չեն դիմում, մենք ունենք դեպքեր, որ օրինակ բարձրագույն դատական խորհուրդը դիմում է հանրապետության նախագահին, ներկայացնելով այս կամ այն դատավորի թեկնածությունը, հանրապետության նախագահն չի հաստատում այդ արդյունքը և ինքը չի դիմում սահմանադրական դատարան։ Բայց սահմանադրությունը հստակ նախատեսում է, որ դա այո, չէ, հետ ուղարկելուց հետո, պարոն Վարդանյան, մի հատ են ուղարկում, եթե երկրորդ անգամ չի հաստատում, տենց կարգ չկա, ինքը պետք է դիմի սահմանադրական դատարան, այդպես է կարգավորումը, բայց պրակտիկան գնացել է այլ ուղով և դատավորները հիմա նշանակվում են օրենքի ուժով։ Տեսեք, սահմանադրական երկու մարմին են, հանրապետության նախագահը և բարձրագույն դատական խորհուրդն է, իրանք իրար մեջ լուծումը չեն գտնում և վեճի լուծումը ենթակա է սահմանադրական դատարանին, բայց հանրապետության նախագահն է, որ չի դիմում սահմանադրական դատարան, որպեսզի հանգուցալուծվի այդ խնդիրը։ Եկ պատասխանեմ հարցերին, պարոն Վարդանյան, եթե հարցեր լինեն։ Պարոն Վալյան, այլ հարցեր չեն կարող, սա ձեր եզրափակիչ ելույթն է, բայց դուք ժամանակ ունեք, 10 րոպեից ավել, խնդրեմ, եթե ինչ-որ մտքեր կան… Իրավունք չունեք հարց տակ, հա, տենց կանոնական… Դե օրենք գոյություն է, մեր մոտ օրենքով է, չգիտեմ որտեղ ոնց… Կանոնակարգ սահմանադրական օրենքով
Այս պայդրությամբ ձեր եզրափակիչ ելույթը։ Այ եթե ընտրվեմ, տենց փոփոխության առաջարկ լինի։ Հաշվի կառնեմ ձեր դիրքորը։ Չէ, տեսեք, ես խոսեմ դրանից։ Տեսեք, մասնակցել թե չմասնակցել։ Մենք շատ լավ քննարկում իրականում ունեցանք խմբակցության հետ, ճիշտ է, այս դահլիճ ինձ զրկում է մի քիչ ավել խոսելու հնարավորությունից, բայց ես կուզենայի հենց այդ դրան անդրադառնալ։ Ես մի օրինակ բերեցի այդ ժամանակ, ինչու՞մ նա խնդիրը։ Դուք որպես պատգամավոր քվեարկում եք այս կամ այն օրենքի ընդունելու կամ մերժելու կապակցությամբ։ Հնարավոր է, որ դուք ունենաք ընկերներ, բարեկամներ, ովքեր ձեզ խնդրեն որևէ դիրքորոշում արտահայտել իրենց հաճո այդ օրենքը ընդունվելու կապակցությամբ։ Նույնը վերաբերվում է նաև դատավորին։ Հնարավոր է, որ ձեր և ձեզ դիմաց անձի դիրքորոշումը համընկնի և դուք քվեարկեք ձեր ընկերոջ ընդունենք խնդրանքով, բայց պատգամավորը, դատավորը ինքը որևէ որոշում կայացնելիս պետք է առաջնորդվի օրենքով, իր խղճով, իր համոզմունքով, ոչ թե հաշվի նստի այն հանգամանքի հետ, որ իր ընկերը իրեն խնդրել է առաջնորդվել ինչ-որ այլ շահերով։ Այսա ամբողջ գաղափարախոսությունը, խնդիրը, որ անձը որոշում կայացնելիս ղեկավարվի օրենքով, իրավունքի սկզբունքով և իր ներքին ընկալմամբ։ Այսքանը, շնորհակալ եմ ձեզանից, եթե ազգային ժողովը ինձ հավանության քվետա, ապա պատրաստ եմ իմ ողջ մասնագիտական գործունեության ընթացքում ձեռք բերված իմ գիտելիքը, փորձառությունը ներդնեմ Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի հաստատմանը, եթե պահանջում է, որ այդ սահմանադրական կարգը պահպանվի։ Ես շնորհակալություն բոլորին։ Մենք ենք շնորհակալ, պարոն Բալայան։